Տիկին Մկրտչյան, ինչու է ձեր թիմը ավելի ակտիվացել, կարծես թե ու կրկին չի բացառում փողոցի պայքարը, այն պարագայում, երբ Հայաստան դաշինքի թիմը ավելի վաղ նշել էր այդ պայքարի մասին։ Հետ չմնալու խնդիր եք լուծում Հայաստան դաշինքի այդ փողոցային պայքարը վերսկսելու մասին խոսակցությունների ֆոնին։ Եթե մի փոքր ավելի ազնիվ լինենք, ապա դուք վստահաբար մեր բոլոր հարցազրույցներում կարող եք լսած լինել հունիսի 20-ից սկսած նույնիսկ ազգային ժողովի ընտրություններից հետո, որ երբևէ երկու խմբակցությունները արդեն եւ այդ խմբակցություններին հարող ուժերը որևէ մեկը չի բացառել, այսինքն իրական ընդդիմությունը երբևէ չի բացառել փողոցային պայքարը, ու մենք ամեն անգամ շեշտել ենք, որ այստեղի աթոռները չեն կարող որևէ կերպ մեզ կաշկանդող հանգամանք լինել այն գաղափարների եւ այն նպատակների համար, որոնք ի սկզբանե դրված են եղել օրինակ հայրենիքի փրկության շարժման մեջ։ Դրա համար փողոցային պայքարի, դա էլ չեն բացառում, սկսվելու են ակցիաներ հոկտեմբերից։ Իսկ ինչ կարիք կա ասելու, որ մեկը մյուսի հետ պիտի գնա, թե հայրենիքի փրկության շարժման մեջ ընդգրկված են եղել եւ պատիվ ունեմ դաշինքը կազմող կուսակցությունները եւ Հայաստան դաշինքը կազմող կուսակցությունները եղել է հայտարարություն դադարման մասին, ես չեմ լսել եւ չի կարող հայրենիքի փրկության շարժման գաղափարը, այն է դավաճաններին ու դավադիրներին հեռացնել Հայաստանի Հանրապետության ղեկից, մարդկանց, ովքեր 2018 թվականին զավթել են Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը, կարողացել են իրենց ուզած օրակարգը արհեստական ներմուծել Հայաստանի Հանրապետությունում, այդպիսով բացառելով Հայաստանի Հանրապետության սուբյեկտայնությունը որպես տարածքային պետություն, չեն կարող ուղղակի շարունակել գոյություն ունենալ եւ մեր ընդհանրական օրակարգն է վռնդել այս անձանց ուղղակի Հայաստանի Հանրապետության ղեկից։ Բայց ինչ հույսով եք այս անգամ կրկին պայքարի ավելի ակտիվ փուլ մտնում, հաշվի առնելով հանգամանքը, որ նախորդ անգամ չհաջողվեց։ Ակտիվության, գերակտիվության կամ ակտիվության պասիվացում չի եղել, որտեղ ամեն անգամ դուք շեշտում եք, որ ինչ-որ ակտիվության նոր թափ է եղել։ Ես ինչպես մասնակցել եմ ցույցերին, նույն կերպ շարունակում եմ մասնակցել, չգիտեմ ակտիվության որն է այստեղ տարբերակումը ձեր հիմքի, չէ, ասում եք նախկինում ավելի պասիվ եք եղել, հիմա ավելի ակտիվ պետք է լինեք, նույն տրամաբանության մեջ, որ գործիքակազմը ընտրվում է, այդ գործիքակազմի շրջանակներում էլ իրականացվում է պայքարը եւ պայքարի ակտիվության ու պասիվացման հետ կապված թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնեմ։ Ինչ վերաբերում է հաջողմանը թե ոչ, ես բազմիցս ասել եմ, հիմա նորից կասեմ, երբ որ երկրում կա նորմալ քաղաքական իրավիճակ, երբ որ մարդիկ նոյեմբերի 9-ից հետո 2-3 ամիս շարունակ ուղղակի բողոքում են 30-ից 40 հազար միջին հաշվարկով բողոքում են նրա հետ կապված, որ Հայաստանի Հանրապետությունում կան կասկածներ, որ եղել է դավաճանություն, անդադ հնչում են տարբեր տեսակի պաշտոնյաների կողմից, նախկիններ կա պաշտոնյաների կողմից, որ բանակի սպառազինությունը չի համալրվել, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության բանակի ներգրավումը ուղղակի կասեցրել է Արցախյան այս երրորդ պատերազմի ընթացքում։ Նույն Արցախի Հանրապետության նախագահի կողմից ինչ որ անուղղակի մեջբերումներ են արվում նրա, որ Արցախը մենակ է թողնվել, անընդհատ ինչ որ համալրումների փոխարեն մենք այնտեղ ընտրություններ էինք իբր թե կազմակերպում, չգիտեմ, կամավորական ջոկատների եւ այլն։ Այսինքն այս կասկածները, որ եւ այն հանցագործությունների մասին հաղորդումները, որոնք 1-2-ը, եթե ես չեմ սխալվում, տրվել են գլխավոր դատախազությանը պետական դավաճանության հոդվածով եւ անգամ քննության հնարավորություն եւ հավանականությունը թույլ չի տրվել, այսինքն դիմումները ուղղակի չգիտես ինչ ընթացակարգով հետ են վերադարձվել։ Սա միակ խոսում է նրա մասին, որ այդ անձնավորությունը նվազագույնը պետք է գնար, հնարավորություն տալով այլ մարդկանց յուրաքանչյուրին ցանկացածին, կարևոր չէ ում, գալ եւ փորձել ինքը ուղղել այս իրավիճակը, այսինքն Հայաստանի, այսինքն բացառել, ես ավարտեմ։ Օրինակ ձեր հանրահավաքին կամ ավելի ծանրակշիռ հատված մարդկանց, ուրիշ բան է, երբ հանրահավաքին 20-30 հազար մարդ է հավաքում, ուրիշ բան, եթե 2-3 հազար է հավաքում։ Այսինքն հիմա դուք ինչ հույս ունեք, որ շատ մարդ է հավաքվելու, տեսեք խնդիրների մասին եք խոսում, բայց փաստն այն է, որ ձեր ուժը եւ մյուսների կողքին չկանգնեցին մեծ թվով մարդիկ։ Ես չհասկացա համեմատականը 20,000-ի եւ 2,000-ի, որտեվ ես շեշտադրումներ չարեցի թվերի, ես ասացի Հայաստանի Հանրապետությունում հասարակության կողմից խորացել է այն որևէ կերպ չի հանգուցալուծվել իրավիճակը առայն, որ գիտեք ինչ, դե հունիսի 20-ին ընտրություն եղավ, նշանակում է կասկածները դավադրության, դավաճանության եւ նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրման էության ու նպատակների մասով հանգուցալուծվել են։ Այսինքն իմ տպավորությամբ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ պարբերական
շփումները հանգեցնում են նրան, որ ինչ ուզում է 3 հատ էլ արտահերտ ընտրություն անեք, եթե այս անձնավորությունը շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության ղեկին, չտալով պատասխանները այն ամեն ինչը որ կատարվեց նախորդ գոնե 1 տարվա ընթացքում, հենց չեմ խոսում 18 թվականից, ուրեմն այս ամեն ինչը չի կարելի համարել հանգուցալուծված։ Նպատակը շարունակում է մնալ նույնը, նորից եմ կրկնում, այս անձնավորության վռնդելը, եթե դուք ինձ կհարցնեք, արդյոք ես ունեմ հստակ բանաձև դրան, ես միանշանակ ձեզ հետ կհամաձայնվեմ, այդ բանաձևը չկա, ինչի չկա, շատ պարզ պատճառով, որովհետև նորից եմ կրկնում, այն քաղաքական իրականությունը, որը ստեղծվել է, շատ հեռու է քաղաքական տրամաբանությունից, որովհետև մի անձնավորությունը, ով ամեն գնով փորձում է պաշտպանել իր աթոռը, բացառելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահը ու պետական շահը, սա խնդիր է, որովհետև եթե կա հիմա անձնավորություն, ով իր բառերով, Նիկոլ Փաշինյանը իր բառերով ասել է, որ ես բանավոր պայմանավորվածությունների հիման վրա հանձնել եմ տարածքներ, բանավոր պայմանավորվածությունների հիման վրա արել եմ քայլեր, որոնք Հայաստանի Հանրապետության շահերից, տարածքային ամբողջականությունից չեն բխում։ Հիմա ասում ենք, լավ, կա չէ՞ այս հանրապետությունում կան մարդիկ, շատ մարդիկ, յուրաքանչյուրը, ով որ չի տվել այդ բանավոր պայմանավորվածությունները, ով որ օպերատիվ կապով Թուրքից չի վախենում, որ ինչ-որ շանտաժային տեղեկություններ իր մասին կհրապարակի, թող ինքը գա քո տեղը, հասկանանք ինչ ենք անում, կարողանում ենք փրկել եւ փրկվել։ Սրա մասին է ընդհանրապես խոսքը։ Նիկոլ Փաշինյանը առաջարկեց Ալիևին, որ ինքը պատրաստ է բոլոր քարտեզներ տրամադրել, միայն թե բոլոր գերիներին վերադարձնեն։ Նախ ինչ երաշխիքներ ունենք, որ Ալիևը իր խոստում պանի եւ գերիներին կվերադարձնի եւ իրավական ինչ մեխանիզմներով կարող ենք հասնել։ Ձեր այդ հարցի մինչև պատասխան ուզում իր մի քանի րոպե հետո արված նույն հանդիպման ժամանակ արված խոսքերը մեջ բերել, որի հիման վրա ինքը ասաց, որ մենք ինչ ունենք, արդեն տվել ենք։ Հիմա հասկանում եք, այդ մարդը մի հանդիպման ժամանակ ասում է, որ ինչ որ քարտեզներ կան, որ էլի կարանք տանք, դուք մենակ գերիներին տվեք, հետո ասում է ինչ ունենք, արդեն տվել ենք։ Ես չնայած այս մասը չեմ կարողացել հասկանալ։ Իսկ ինչ վերաբերում է իրավական հիմքի մասին, իրավական հիմքը նոյեմբերի 9-ի փաստաթուղթն է, որտեղ հստակորեն գրված է եղել, որ գերիները պետք է վերադարձվեն, անհապաղ եւ բոլոր գերիները բոլորի դեմ։ Ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, արեց ոչինչ, բոլոր հնարավոր կետերը, որոնք Հայաստանի Հանրապետության դեմ էին, կատարեց, լրացուցիչ անգամ նույնիսկ զորքերին կանգնեցրեց ոչ թե այնտեղ, որ իրենք կանգնած էին մինչ այդ համաձայնագրի ստորագրումը, այլ հələ բանավոր պայմանավորվածություններով հանձնեց ավելին։ Կարող էր անել այնպես, որ այն տարածքները, որոնք հայկական զինուժի տիրապետության տակ էին, չանցնեին Ադրբեջանին մինչև մեր գերիների վերադարձը, այո, կարող էր։ Կարող էր լրացուցիչ նախապայման չդարձնել քարտեզի կամ ցանկացած այլ փաստաթղթի կամ գործողության կատարումը մեր գերիների վերադարձի հետ, այո, կարող էր։ Ինչու չարեց, որտեվ իրեն դա չի հետաքրքրում։ Ես կարծում եմ այն մի քանի շաբաթ առաջ այստեղ հնչեցրած նախագահի աթոռին, ազգային ժողովի նախագահի աթոռին նստածի այն եզրակացությունը, որ իր կարծիքով գերիներին այնտեղ վատ չեն պահում, իրենց թիմակիցներից չեմ հիշի ով, որ ասում էր Բաքվում էլ են լավ նայում, քան այստեղ են լավ նայում, քան այստեղ են իրենց պահում, իրենց նախընտրական թեզերից մեկը, որ ոչինչ հանուն իրենց իշխանության գերիները 2 ամիս էլ կսպասեն, կարծում եմ ամբողջությամբ արտացոլում է, թե որքանով են այս մարդիկ շահագրգռված ընդհանրապես այդ հարցով։ Մարդը գնում է օրինակ Մոսկվա, հայտարարելով, որ գերիների հարց է քննարկվում, Մոսկվայից դուրս են գալիս պաշտոնական հաղորդագրություններում, նշվում է, որ անգամ գերիների հարց չի քննարկվել։ Հնարավոր է լուծել գերիների հարցը, իհարկե, ցանկություն ունեն այս մարդիկ, վստահ չեմ։ Փաշինյան առաջիկա հանդիպումից ինչ պետք է մենք սպասենք, երկուստեք արդեն հայտարարել են, որ պատրաստ են հանդիպել, ճիշտ է, հստակ ժամկետ նշած չէ, բայց առաջիկայում նախատեսված է հանդիպում։ Ինչ պետք է մենք սպասենք այդ հանդիպումից։ Անկեղծ ոչ մի լավ բան, որովհետև եթե երկուսի հռետորաբանության տարբերությունը անգամ շեշտենք, այստեղից անդադ խաղաղասիրական կոչեր, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի ոտնձգությունները որպես սահմանային փոքրիկ միջադեպեր ներկայացնելը, իսկ մեր թշնամու կողմից ուղղակի լսում եք, հա, մինչև Սևան, մինչև Երևան, ինչ որ ամբողջականության վերականգնման Հայաստանի Հանրապետությանը արգելում են Արցախի Հանրապետության տերմինի կիրառում, ասում են, որ դուք պետություն չեք, բանակ ունենալու իրավունք չունեք, ինչ Լեռնային Ղարաբաղի տարածք, գնացեք ձեր համար մի հատ տարածք թե կանոնը դրեք Արցախ, մենք էլ կճանաչենք, այսինքն այս հեգնանքը, ծաղրանքը ուղված ամբողջությամբ Հայաստանի Հանրապետությանը ընդհանրապես չի պատասխանվում, եւ ով պիտի սրա տերը լինի, պիտի լինի իշխանությունը, իհարկե չի լինում։ Նույնիսկ այն անձնական վիրավորանքները, որը մեր թշնամին հնչեցնում է մեր իշխանական խմբակի հասցեին, էլի պատասխան չեն գտնում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի հասցեին ինչպես անձնական անգիտակից եւ անմեղսունակ բնութագրիչներ են հնչել Ալիևի կողմից, այնպես էլ հայ ժողովրդի ընդհանրապես արժանապատվության ու պետություն ունենալու հնարավորության ու պատմական արդարության մասին է խոսվել, որ հերթական անգամ արձագանք չի եղել։ Հիմա ես ուզեմ հասկանալ, եթե այս մարդը
ամբիոններից եւ արտաքին աշխարհի համար է այս ազդակները հղում։ Դուք պատկերացնում եք ինչպիսի իրավիճակ է տիրում այս մարդու բարեհոգեբանական թեկուս տեսանկյունից, ել չեմ խոսում պատրաստակամության մասով, հանդիպման ընթացքում։ Այսինքն եթե այս անձնավորությունը չի կարողանում հակադարձի կամ չի ուզում հակադարձել, որ գիտեք ինչ, հայկական պետականությունը կա, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը կա, գոնե իր կառավարության ծրագրում օգտագործի Արցախի հանրապետությունը, գոնե ազգային ժողովում իր խմբակցությանը հրամայի, որպեսզի դեմ չլինեն Արցախի հարցերով հանձնաժողովի ստեղծմանը, դրանք ազդակներ են յուրաքանչյուրը։ Իսկ այդ ազդակների բացառումը ուղղակիորեն արգելափակում անգամ ներպետական մակարդակով խոսում է նրա մասին, որ արտաքին աշխարհում որևէ դրական բան մեզ սպասվել չի կարող։ Այս համատեքստում Արցախի հետ կապված ինչ մտահոգություն ունեք։ Դուք չեք նկատում, որ Արցախի մասին Հայաստանի Հանրապետության իշխանությունը մոռացել է։ Մենք եթե նախորդ 1 տարվա ընթացքում խոսում էինք Արցախից, մենք հիմա արդեն խոսում ենք Սյունիքից, մենք հիմա խոսում ենք Տավուշից, խոսում ենք Գեղարքունիքից, Հայաստանի տարածքային ամբողջականության մասին ենք խոսում, երբ որ 1-2 տարի առաջ խոսում էինք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ անկախ ու անվտանգ կյանքի իրավունքի մասին։ Այսինքն Հայաստանի Հանրապետության իշխանությունները լուծել են իրենց համար կոպիտ ասած Արցախի խնդիրը, չունեն այլևս խնդիր, հանձնել են Մուրադովին, Մուրադովից հետո կհանձնեն մեկ ուրիշի, որևէ կերպ հնարավորություն չընձեռելով անգամ այստեղ ընդդիմադիր խմբակցությունների ներգրավվածությունը ապահովելու, որտեղ ամեն կերպ ես նշեցի, արգելակվում է ցանկացած հնարավորություն անգամ քաղաքական մակարդակով ունենալու փոխկապակցվածություն եւ օժանդակություն, հիմա իրենք երկրորդ հարցն են լուծում, ուզում են Հայաստանի անվտանգության այս եզրույթն էլ հանել օրակարգից եւ ուղղակի հաշտեցնել հայ հանրությանը, որ գիտեք ինչ դե Հայաստանի անվտանգությունն է, Հայաստանը կարող է միգուցե լինել նաեւ առանց անվտանգության, որովհետեւ այս մարդիկ գիտեք մեզ մոտ անդադ տպավորություն է ստեղծում, գոնե իմ մոտ այդպես է եղել, որ 2018 թվականից ինչ արտահայտություններ սրանք արել են պահի տակ հատվածական մեկնաբանության արդյունքում եւ այլն։ Ես ինչքան ժամանակ անցնում է համոզում եմ, որ սրանք որևէ արտահայտություն հենց չեն արել, որովհետեւ երբ որ դեռ 2018-ին հայտարարում էին, որ զինվորը զոհվում է հանուն ոչնչի, հիմա իրենք մեզ սովորեցնում են ապրել հանուն ոչնչի եւ վերջում հասնելու են նրան, որ ուղղակի հայրենիքը հայի համար դառնա հանուն ոչնչի։ Մենք այս սրան պիտի ուղղակի չհամակերպվենք։